Նոր հետազոտությունները ցույց են տալիս, որ առօրյայում նույնիսկ փոքր շարժունակությունը կարող է երկարաժամկետ դրական ազդեցություն ունենալ առողջության վրա։ Արագ քայլքը, հեծանիվ վարելը կամ աստիճաններով բարձրանալը օրական ընդամենը 5 րոպեով կարող են նվազեցնել վաղաժամ մահվան ռիսկը և նպաստել կյանքի տևողության ավելացմանը։ Գիտնականները շեշտում են, որ սա չի նշանակում, թե 5 րոպե մարզվելը լիովին բավարար է առողջ մնալու համար, սակայն նույնիսկ այդքան փոքր ակտիվությունն ավելի օգտակար է, քան ամբողջական անգործությունը։ Հետազոտությունն իրականացվել է Մեծ Բրիտանիայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների և Սկանդինավիայի շուրջ 150 հազար մեծահասակների տվյալների հիման վրա։ Գիտնական Ուլֆ Էկելունդի խոսքով, անակնկալ էր, որ օրական ընդամենը 5 րոպե հավելյալ շարժումն այդքան մեծ ազդեցություն ունի վաղաժամ մահվան ռիսկի նվազեցման վրա։ Միևնույն ժամանակ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը շարունակում է խորհուրդ տալ շաբաթական առնվազն 150 րոպե միջին ինտենսիվության ֆիզիկական ակտիվություն։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։